Աննան 36 տարեկան է, չի աշխատում, ամուսնալուծված է, խնամքի տակ ունի 2 անչափահաս երեխա, որդին Վարուժանը 14 տարեկան է, մանկուց հաշմանդամ է, ունի տեսողական խնդիրներ, աղջիկը Միլենան 2 տարեկան է, աչքը վիրահատված է, ևս ունի տեսողական խնդիրներ. Որ տունը տենց քանդվեց, մենք եկանք էստեղ, իսկ վարձով, եթե վարձը չտայի, չէին թողի, որ մնայ։ Մենք պայման ենք ապել, որ տարին 720,000 դրամ, ես պետք է աղջիկա հաշվին գումար նստացրած լինեմ։ Դա բաժանել ենք մասերի, ամիսը եկել է 60,000 դրամ, որից 6 ամիսը վճարը արել է, 4 ամիս ընդեղի գումարը չեմ տվել։ Մի փոքր խնդիրներ եղավ, ինքը ինձ կանչեց, ասում է, ես կգնամ նոտար, կասեմ, որ դու գումարը չես տվել, թող կան վաճառեն կամ իմ տունը տանից։ Ես խնդրեցի իրան, որ մի քիչ սպաս, տունս չկորցնեմ, էլի $7,000 տվել եմ երեխաների հետ, ի վերջո մի հատ 4 պատ ունենա։ Մենք պիտի դունը, որ հիմա փլատակ է, պիտի օգնենք քեզի, որ սարքենք և նորմալ ապրելու բարակայի հասցնենք տունը, որ վեսի տուն և երկու զավակները փոխադրվի կետք ու տունը և աստեղի վարձկյան ազատվես, ադիկա մենք, և մինչ այդ մի քանի ամսպա ուդելիկը դալ պիտի ապահովենք, կու և երեխաներուտ, որ այդ ուդելիկի սնունցի հոգսը լման չունենաս, կմնակու 100,000-ը որ գարնես, մինչև սեպտեմբեր, որ խոստվիր, որ իհարկե կորձի պիտի սկսես, երբ որ մանգավարտես դասախճկա, ուրեմն մինչև այնադեմ այդ քո առած 100,000-ը սնունդի ձախ չի պիտի ունենաս, պիտի վճարես քո 60-ում, յունի այդ ամսեգանը, և մյուս 40-ով արդեն երեխաներուն ինչ-որ վետքերը հոգասկու և երեխաներուն։ Շատ շնորհակալ եմ, շատ-շատ, թող Աստված ձեզ միշտ լավ տա, և շատ ուրախ եմ, որ իմ տուն եմ գնալ։ Դա ինձ համար ամենամեծ բանն է, որ ես իմ տուն եմ գնալ։ Շատ ուրախ կլինեմ, որ գնանք մեր վերևի տունը էլի նորից։ Շատ շնորհակալ կլինեմ, Ամ ուզում եմ աշխատեմ, որ մամային ինչ-որ մի բանով գոնե օգուտ տամ, տունը չեմ ուզում մնամ, սապոգներ, մեկ էլ էլի սպարտիվկա հակ ուզենայի, քիչ այլի հակ ուստս ճիշնասած տեն չատ չի դրամ մարենք ավոր, որ ամեն օր նույնը չհակն է, իպ ճիշնասած անկեղծասած ավելի շուտ ընկերներս մոտ մի քիչ անարմար եմ զգում, որ ունեք ամեն օր իրանք իրանց հակուսները փոխում են, բայց ես միշտ նույնով եմ գնում իրանց հետ էլի խաղալու։ Ընտանիքի եկամուտը նպաստն է 31,000 դրամ կամ $64. Ֆլայն օգնեց սնունդի, հագուստի, հիգիենայի պարագաների հարցում։ Բացի այդ, Ֆլայը կօգնի, որպեսզի Աննան վերանորոգի իր բնակարանը ու այլևս տեղափոխվի վարձով բնակարանից։ Բոլորից շատ շնորհակալ եմ ձեզանից, ամեն բանով ինձ օգնեցիք, Աստված թող ձեզ միշտ լավ տա, հագուստով, սնունդով, ամեն ինչով, բավականին ժամանակ դա ինձ և մեծ օգուտ է և շատ ուրախ եմ, անչափ շնորհակալ եմ։ Որ իմանաս, որ մենակ չեք դուք, որ ձեր շուրջը սիրող մարդկացես, և միան մենք ուզենք ածերքը լալ քեզ համար, որ ոտքի հետ կանգնես և ուժերը թավակես և շարնագես կու բայքարըդ և որ երեխաները սպայս։ Ես չեմ կարող միշտ հույս տնել, ձերպես բոլոր բարի մարդկանց վրա։ Այս պայն նեղն եմ եղել, բայց պետք է ինքս անեմ ամեն բան։ Ոչինչ, ադեններ մենք գինանք, կյանքի դժվարությունները դուքան և գինանք և ամոտ չէ, որ այդ ցերքը ունենանք, որ ետ ոտքի կանգնենք կյանքի մեջ, հույսով, ուժով։ Շատ շնորհակալ եմ բոլորիցը, շնորհակալ եմ ամեն ինչի համար, ինչ որ արեցիք իմ ընտանիքի համար,
դա էլ ինձ համար էլ, մայրիկիս համար էլ շատ մեծ օգուտ է ու շատ կուզենայի, որ այս ամեն ինչի կարիք իմ ամենք չունենայինք և այլն, բայց քանի որ կա այս ամեն ինչի կարիքը, դուք մեզ օգնում եք այդ ամենով ու ես դրա համար ձեզ շատ երախտապարտ ու շնորհակալ եմ, կյանքում չեմ մոռանա հաստատ այն ամեն ինչ, որ մեր համար դուք արել եք։ Thank you, Fly!